Բացի մի քանի բա եւ արձանը կլինի բացված եւ կդառնա մեր քաղաքի, մայրաքաղաքի, մեր հայրենիքի անբաժանելի մասը։ Շնորհակալ եմ շատ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, Դեմիրճյան ընտանիքի հարգարժան ներկայացուցիչներ, կառավարության, ազգային ժողովի հարգելի ներկայացուցիչներ, հարգելի ներկաներ, թույլ տվեք իմ գոհունակությունը եւ ուրախությունը արտահայտել այսօրվա իրադարձության առիթով, որ մեր մայրաքաղաքում իսկապես շատ արժանի տեղում հայտնվեց Կարեն Դեմիրճյանի արձանը։ Ես պիտի միանգամից կիսեմ այն կարծիքը, որ սա Կարեն Դեմիրճյանի արձանի համար ամենահարմար տեղն էր։ Դուք գիտեք, որ ի սկզբանե նախատեսված էր կամ կար միտք, որ այդ արձանը պետք է տեղադրվի Մաշտոցի պողոտայում, Հյուսիսային ճառագայթի հատվածում, եւ անկեղծ ասած ինձ դուր չէր գալիս այդ տեղը, որովհետեւ մի տեսակ նեղվածք եւ նեղվածություն էի զգում այդ կապակցությամբ, որովհետեւ մտածում էի, որ այդ տեղը ինչպես էլ ստեղծեն Կարեն Դեմիրճյանի մասշտաբը ցույց դնելու ի վիճակի չէ։ Եվ ես, բայց ես միտքը ես բարձր չէի արտահայտում, մտածելով, թե ինչպես կընկալեն դա մեր հարգարժան Դեմիրճյան ընտանիքի անդամները եւ առանձնահատուկ Տիկին Ռիման։ Եվ ես մի օր հիշում եմ, շատ անակնկալ էր ինձ համար եւ հաճելի անակնկալ, երբ որ Տիկին Ռիման մի խոսակցության մեջ ասաց, որ կարծում է, որ արձանը ճիշտ չէ այդ տեղում դնելը, ինքն էլ մոտավորապես նույն կերպ հաստարկներ բերելով։ Եվ ես չեմ հիշում, թե ինչպես եւ ով հղացավ այդ միտքը, որ Կարեն Դեմիրճյանի արձանը պետք է տեղադրվի մարզահամերգային համալիրի դիմաց, բայց նաեւ այն պատճառով չեմ հիշում, որովհետեւ դա կարծես հենց մտքի արտահայտման առաջին պահից դրած շուրջ ձևավորվեց կոնսենսուս։ Եվ ես ուրախ եմ, որ այսօր այստեղ ենք, միակ ափսոսանքը այն է, որ այս դեպքում էլ բավարար արագությամբ չգործեցինք եւ Տիկին Ռիման այսօրվա մեր իրադարձանը ներկա չէր, որովհետեւ ես գիտեմ, թե ինչպիսի խանդաղատանքով էր նա վերաբերվում, ինչպիսի սպասումով էր վերաբերվում այս իրադարձանը, եւ ուզում եմ հավատալ, որ նա Կարեն Դեմիրճյանի հետ այս պահին ներկա է։ Հարգելիներս, ես ծնվել եմ 1975 թվականին հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունում, որի ղեկավարությունը արդեն ստանձնել էր Կարեն Դեմիրճյանը։ Եվ ես մեծ հետաքրքրությամբ ընթերցեցի Տիկին Ռիմա Դեմիրճյանի գիրքը իրենց համատեղ կյանքի մասին։ Այստեղ շատ խոսվեց Կարեն Դեմիրճյանի դերի մասին Հայաստանի զարգացման գործում, բայց այդտեղ կա մի շատ կարևոր նրբություն, որը ուզում եմ հիշատակել, որը ներկայացված է շատ դիպուկ կերպով Տիկին Դեմիրճյանի գրքում։ Այն, որ Կարեն Դեմիրճյանի կառավարման Հայաստանի ղեկը ստանձնելու առաջին իսկ պահից նրա գաղափարը եւ միտքը եղել է Հայաստանի ինդուստրիալիզացիա։ Նրա գաղափարը այն էր, որ Հայաստանը պետք է ամեն ինչ անել, որ Հայաստանը ագրարային կարգի երկրից վերածվի արդյունաբերական երկրի։ Եվ ահա, եւ եթե մենք ուզում ենք հասկանալ Կարեն Դեմիրճյանի ներդրումը խորությամբ
Հայաստանի զարգացման գործում հենց սա պիտի նկատի ունենայինք, որովհետև նաև պիտի հաշվի առնենք, որ արդյունաբերականությունը անհնար կլիներ առանց կրթության ոլորտում մեծ ներդրումների, առանց կրթության ոլորտի բարեփոխումների. Եվ պետք է արձանագրել, այո, այսօր ցավոք սրտի մենք պետք է ասենք, անկախությունից հետո մենք շատ ավելի քիչ բան ենք ստեղծել Հայաստանի Հանրապետությունում, քան եղել է անկախությունից առաջ Կարեն Դեմիրճյանի օրոք։ Եվ սա պրոբլեմ է։ Ես ուզում եմ, որ մենք այս պրոբլեմը լուրջ հետազոտենք։ Դա լավ չէ եւ ճիշտ չէ, բայց պետք է խորը պատճառները դրա հասկանանք։ Եվ ես ուրախ եմ, որ ի հեճուկս բոլոր դժվարությունների այսօր մենք կարողանում ենք Հանրապետությունում մեծամասշտաբ կապիտալ ներդրումներ անել, եւ ուզում եմ նաեւ ընդգծել, որ շատերը չեն հավատում, բայց դա շատ լուրջ եւ իրագործման փուլում գտնվող ծրագիր է Երևանի մետրոպոլիտենի աջափնյակ կայարանի ստեղծումը, որը մենք անելիս անպայման հիշել ենք, եւ այդ նախագծի շուրջ որոշում կայացնելիս իհարկե նաեւ մեր գնահատանքի եւ հարգանքի տուրքն է դա Կարեն Դեմիրճյանի։ Նաև նշվեց մարզահամերգային համալիրի դարակազմիկ նշանակություն։ Ընդհանրապես, եթե ուզում ենք Հայաստանի ժամանակակից պատմության խորհրդանիշների մասին հիշել, երկու շենք է գալիս առաջինը մտքում։ Մեկը Երևանի օպերայի շենքն է, երկրորդը մարզահամերգային համալիրի շենքն է, եւ դա ցույց է տալիս մի ամբողջ դարաշրջան մեր ժողովրդի զարգացման կյանքի բարեկեցության մի ամբողջ դարաշրջան, որը իհարկե սկսել է աղքատությունից, չքավորությունից, եւ ի վերջո հասել է ահա մի կետի, երբ երկիրը կարող է ունենալ մարզահամերգային համալիրի նման մի կառույց։ Չեմ կարող չընդգծել իմ անձնական առնչությունները Կարեն Դեմիրճյանի հետ։ Մի անգամ ես 96 թվականին իրեն ասցի, եւ ինքը դրան արձագանքեց իրեն հատուկ վարակիչ ծիծաղով, երբ ես ասցի, պարոն Դեմիրճյան, ես այն ժամանակ 20-21 տարեկան էի, ասցի, պարոն Դեմիրճյան, մենք մի 10-10 քանի տարի առաջ ենք իրար հետ ծանոթացել, զարմացավ, ասեց, որտեղից, ասցի, դուք Օրիջևան էիք եկել, ես դպրոցական էի, ես այն երեխաների խմբում էի, եւ անձամբ ձեզ ծաղիկ եմ նվիրել Իջևանի թանգարանի դիմաց, քահկածի ծաղեց, եւ նրա հետ առնչվել եմ նաեւ որպես լրագրող, եւ շատ հետաքրքիր է նույն մարդուն տեսնել եւ հետազոտել տարբեր կողմերից, որպես աշակերտ, քահկածի, որպես լրագրող, եւ որը մարդ, որը նաեւ առիթ է ունեցել անձնական շփումներ ունենալ, եւ ես ուզում եմ ընդգծել մի քանի կարեւոր հանգամանք։ Այո, Կարեն Դեմիրճյանը մինչև այսօր եւ դեռ շատ երկար շատ սիրված է մեր ժողովրդի շրջանում։ Այսօր էլ մենք որ մարզեր գնում ենք, նոր ենք մենք ավարտել մարզային այցելությունները, երբ այդպիսի այց մենք չենք ունեցել, որտեղ ինչ որ առիթով, բայց սիրով Կարեն Դեմիրճյանի անունը չհնչի։ Ես չեմ հիշում այդպիսի բան։ Հաջորդ ես ուզում եմ ընդգծել հետևյանը. Կարեն Դեմիրճյանը վերջո խորհրդային մինչև ազգային ժողովի նախագահ դառնալը, ես իր ղեկավարության շրջանը նկատի ունեմ, խորհրդային միության բարձրաստիճան պաշտոնյա է եղել։ Խորհրդային միությունը իր ամբողջ առավելություններով, թերություններով, խնդիրներով, բայց ես ուզում եմ ընդգծել, որ Կարեն Դեմիրճյանը խորհրդային Հայաստանում եւ խորհրդային տարիներին երբեք ու երբեք բռնակալ չի եղել։ Եվ սա է նրա նկատմամբ ժողովրդի սիրո պատճառներից մեկը։ Առանձնահատուկ ուզում եմ ընդգծել նրա իմացությունը եւ վերաբերմունքը մշակույթի նկատմամբ, գիտության նկատմամբ, կրթության նկատմամբ։ Երբ նա ոչ միայն պատմում էր, այլև իր վերաբերմունքն էր շարադրում գիտության, կրթության, մշակույթի նկատմամբ վերաբերմունքը պետության զարգացման կոնտեքստում, եւ դա շատ ուսանելի մոտեցում էր, եւ նա գիտեր գրականություն, նա գիտեր երաժշտությունը, նա գիտեր գրականությունը։ Ես զարմանում էի,
որ ինքը ինձ պատմում էր դրվագներ, թե ինքը Երևանի այս կամ Հայաստանի այս կամ այն քանդակի վերաբերյալ ինչ քննարկումներ է ունեցել քանդակագործների հետ։ Ես զարմանում եմ, ուղղակի ինքը նախադասություններ էր ասում, այստեղ պարոն Դեմիրճյանը իր ելույթում ասաց, որ ինքը քանդակի մասնագետ չի, չի կարող կարծիք հայտնել, բայց ինձ հետաքրքիր կլիներ, թե պարոն Դեմիրճյանը, Կարեն Դեմիրճյանը ինչ կասեր իր քանդակի մասին, որովհետև նա ինձ պատմել է, թե ինչ քննարկումներ է ունեցել, չեմ ուզում հեղինակներին և արձաններին, ինչ քննադատություններ է արել, դիտարկումներ է արել, հետո ես առիթ աղել, գնացել եմ այդ քանդակներին նայել և զարմացել եմ, թե ինքը ինչ դիտարկումներ է անում այդ քանդակների որակի և այլնի մասին։ Եվ ուզում եմ հատուկ ընդգծել Կարեն Դեմիրճյանի առանձնահատուկ վերաբերմունքը իր ընտանիքի և ընտանիքի նկատմամբ։ Ես հիշում եմ, թե նա ինչպիսի խանդաղաղտանքով էր խոսում իր թորնիկների մասին։ Անընդհատ ամեն անգամ խոսելիս կապ չուներ թեման ինչի մասին էր, կպտտվեր այդ խոսակցությունը, կպտտվեր և կհասներ իր թորնիկներին, իր ընտանիքին, և այդտեղ էլ նա այնպիսի բանաձևերով էր մտածում, այնպիսի բանաձևերով էր արտահայտում իր զգացմունքները, իր սերնդի մարդկանց մոտ ընդունված չէր ընդհանրապես զգացմունքները արտահայտել, բայց նա կարողանում էր զգացմունքները արտահայտել այնպես, որ նա դա կանոնին ընդունված համապատասխան լինի, բայց մյուս կողմից էլ դա լինի իրապես անկեղծ, իրապես լինի սրտարոջ։ Եվ ուզում եմ ընդգծել նաև Կարեն Դեմիրճյանի և Դեմիրճյան ընտանիքի զսպվածությունը որպես բարձրաստիճան մարդկանց և խորհրդային միության ժամանակներում, և արդեն Հայաստանի երրորդ հանրապետությունում բարձր պետական պաշտոններ զբաղեցնելու ժամանակ։ Սա նույնպես շատ կարևոր ընդգծում է, և ես հիշում եմ, շատերն են ասել դրա մասին ավագ սերնդի ներկայացուցիչները տարբեր առիթներով, թե ինչպիսին են եղել Դեմիրճյանի որդիները այն տարիներին, երբ որ Դեմիրճյանը եղել է Հայաստանի Հանրապետության ղեկավար։ Եվ ես երբեք այդ սերնդի մարդկանցից երբեք և ոչ մի անգամ անձնական, այսինքն ոչ մի մոտիվացիա չկար այդ իրավիճակը փոխելու, երբեք ոչ մի անգամ չեմ լսել որևէ մեկից, որ Կարեն Դեմիրճյանի ընտանիքի անդամները, որդիները իր ղեկավարության շրջանում, իր ըստ էության Հայաստանում բացարձակ իշխանություն ունենալու շրջանում իրենց երբևէ որևէ տեղ, որևէ բան թույլ են տվել, որը քաղաքացիների աչքին կարող էր տհաճ լինել, տհաճ թվալ և դուրս լինել միջավայրի քաղաքացու նկատմամբ հարգանքից։ Եվ ի վերջո խոսվեց, որ այնուամենայնիվ շատ լավ է, որ Հայաստանի ժողովուրդը շնորհակալ է։ Իհեճուկս 1988 թվականից հետո առաջացած բոլոր բարդություններին, վայրի վերումներին 1999 թվականին հայ ժողովուրդը իր գնահատանքի շնորհակալության, իր աջակցության խոսքը ասեց Կարեն Դեմիրճյանին։ Իհարկե նաև 1998 թվականին ասեց, ես էլ ա պետք արձանագրել, և պետք չի վարանել ասել, որ այո, ցավոք այդ ժամանակ ընտրությունների արդյունքները ամենակոպիտ կերպով կեղծվեցին։ Բայց նաև 1999 թվականին ի վերջո ճշմարտությունը հաղթեց, ի վերջո ճշմարտությունը վերահաստատվեց։ Եվ ես չեմ ուզում և չեմ կարող հավատալ, որ այն ձեռքը, որը կրակել է Կարեն Դեմիրճյանի վրա, կարող է որևէ հոգևոր, արժեքային, մարդկային կապ ունենալ հայ ժողովրդի, Հայաստանի ժողովրդի հետ։ Ես չեմ կարող դրան հավատալ։ Ես չեմ կարող դրան հավատալ, որ այս հողի վրա քայլող, այս ջուրը խմած, կամ ավելի ճիշտ դրանից ծնուցվող որևէ մեկը կարող էր մտքով անցնել,
Karen Demirchani spanutyunə kazmakerpel da hantsagortsutyuner yev Vazgen Sarkisyani da hantsagortsutyun cher anzants nkatmam da hantsagortsutyuner Hayastani hanrapetutyan nkatmam yev menk anentat asumenk esteg tikin glkhavor dataxazne nerka yev shatern en նրանից մեզանից ակնկալում, որի վերջո այս հարցը պարզվի եւ պարզաբանվի։ Ես հասկանում եմ, թե դա ինչքան դժվար է, որովհետեւ տեսեք, մենք այսօր շատ հայտնի գործերի վերանայման ընթացքում տեսնում ենք մի այնպիսի երևույթ, որ պետական ամենաբարձր մակարդակով ապացույցները կեղծվել են։ Ամենաթարմ օրինակը մարտի 1-ի դեպքեր, երբ տեսնում ենք, որ տեղում կրակված պարկուճները հավաքվել, ոչնչացվել են, հետո զորադաշտում կրակված պարկուճները լցվել են, որպես ապացույց տարվել։ Դուք հասկանում եք, այս ինչպիսի ծավալի ապացույցներ են կորսվել, բայց ես կարծում եմ, որ հայ ժողովրդի ցանկությունն է եւ ուղերձն է եւ այդ թվում իմ, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որ շատ լավ կլինի, շատ մեծ պատիվ կբերի Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի իրավապահ համակարգին, երբ մենք կարողանանք աներկբա հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տալ կոնկրետ պատասխաններ, ինչու եւ ինչպես դա տեղի ունեցավ եւ ովքեր են դրա մեղավորները։ Դեմիրճան ընտանիքի հարգելի անդամներ, ինձ համար եւ մեզ համար մեծ պատիվ է այսօր կիսել ձեզ հետ այսօրը եւ այսօր առիթ ունենալ խոսելու Կարեն Դեմիրճանի արձանի առջև կանգնած փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։